ես בורոշել եմ հրաժարական տալ եւ նոր կառավարություն ձեավորելու հնարավորությունը ծռել հանրապետության նախագահին պետք է մտածեմ մեր բոլորի եւ այսպես Հովիկ Աբրաամյանի աշտոնակություն, նայելովս իրականությունը աշտոնապես թեև սեպտեմբերի 8-ին նա հայտարարեց նոր կառավարության ձեավորման հնարավորություն տալու բոլորի աջակցության համար նոր սկզբի շանս տալու նպատակով հրաժարականի որոշման մասին այնուհանդերձակեն հայտեր որ Հովիկ Աբրաամյանը հրաժարական է տվել parta դրված Այլ հարց է թե ինչով կամ ումով պարտադրված։ Նրան հրաժարականը պարտադրել, այսինքն կաշտոնանքի արել Սերսարքսյանը աշխարհակահաղական իրավիճակը թե սեփական գործնեություն։ Անարチュնավետությամբ պարտադրված սոցիալ տենտեսական անմախիտար վիճակը կամ որովե այլ параգա Ակենհայտը, որ Հովիկ Աբրաամյանը Պաշտոնանկե ելել եւ հազիվ թե այդ իրողությունը հնարավոր լինի իդացնել, հրաժարական տալու որոշման մասին նրա որոշակիորեն մեծահոգաբար արվող հայտարությամբ։ Իսկ Աբրաամյանն ակնհայտորեն փորձեանում իր հրաժարականը ներկայացնել իբրև պետությանն ու հանրությանն արվող նոր սկզբին չխանգարելու մեծահոգությամբ մա չարված չէ իհարկե որ դրա հնարավորությունն է Աբราհամյանին տրվել հենց մեծահոգաբար որպես հերանալու բարոյական փոխատուցում հովիկ Աբราհամյանն իր հրաժեշտի ելույթում խոսում է այն մասին որ հաջողության համար չկար միասնականություն հասարակությունը բևեռացված էր Երբ Հայաստանի իշխող համակարգի որևէ պաշտոնյա խոսում է, է հասարակության մասնակցանության mass-ին կամ ընդհանրապես որևէ երիտասարդի mass-ին խոսելիս անդրադառնում է հղումներ է անում հասարակական վիճակին, ապա դա ինքնաբերաբար նշանակում է ընդամենը ներհամակարգային, ներիշխանական վիճակի փոխաբերականություն։ Դա բարձիցել բարսը նկատի ունենալով այն, որ հասարակությանը այդքան հող մանող իշխանությունը գործնական քայլեր կաներ այդ հասարակության շահերի հիմնարար ապստպանության ուղությամբ, միջդեռ ապստպանվում են, ապստպանվել են եւ ըստ երևույթին կապստպանվեն լոկ համակարգային եւ իշխանական շահերը հետևաբար yezrakatutyunə parzə hasarakutyunə nranz hamar hamakarkhi massin khoselou pokhaberakan resursə yev uremən khoselov hajoghutyann hamar hasarakakan miyasnakakanutyann pakasi massin khoselov ain massin vor inkə mashtapes zgtu mer katarel miavorogh der yev veratsnel anjerpetnere hovikabrahamiannə lankaskats nakati uni hamakarkə yes sa i harkə nra yeluytum hynchogh arantskain sheshtadrumnerits Մեքենա։ Նա ፓստորեն մեղադրում է համակարքին, որ չմիավորվեց իր շուրջը, միասնական չեղավ իր շուրջը։ Խնդիրն այն է, որ Հովիկ Աբրաամյանի վարչապետությունը 2014 թվականի ապրիլի ծիվեր ակնհայտորեն միտված էր եւ իրենից ներկայացնում էր քրեաոլիգարխիկ համակարգի թավշյա հեղաշրջող։ Բացահանչել է, որ այդ կառավարության առաջին քայլերն ուղղված էին հենց խոշոր կապիտալի դիրքերի ամրացմանը։ Հովիկ Աբրահամյանի խնդիրը հենց դա է, որը սակայն նա ፓստորը չկարողացավ լուծել, քանի որ նրա հերածումը ստեյության այդ <th>հեղափոխության տապալումն է կամ տապալման վերջին ակորդը, եւ պատահական չէ նաեւ, որ Հովիկ Աբրահամյանն ակնարկում է, որ այստեղ ինքը չէ, որ չի արդարացրել համակարգի հույսերը, այլ համակարգն էլ չի արդարացրել իր հույսերը եւ չի եղել միանասնական, չի միավորվել իր շուրջը։ Միաժամանակ Հովիկ Աբրահամյանը հայտարարում է, որ ակտիվորեն փորձելու է շահունակել անջերպետները վերացնելու իր առաքելությունը։ Դրանով նա աստեություն քրեաոլիգարխի կհամակարքին որի համար պատասխանատվությունը ստանձնել էր 2014 թվականի ապրիլին եւ որի հովանու ներքո էլ στανձնել վարչապետի Պաշտոնը ակնարկում է որ պատրաստ է համախմբելու դեպքում վերստին առաջնորդել նոր փորձը եթե իհարկե դրա հնարավորությունը լինի առավել եւս որ Հովիկ Աբրահամյանը խստովանում է նաեւ իր աշխարհակաղակական տապալումը իր անհաջողության պատճառների շարքում թվարկելով նաեւ աշխարհակաղակականությամբ առաջացող ներքին տարաձայնությունները իսկ դա ստեության ակնարկ է այն ասել որ խոշոր հաշվով տապալվում է համակարգը ոչ թե ինքը հասկացել է դահովիկ Աբրահամյանը եւ բացատրում է հեռանալուց առաջ թե պարզապես դ այլ որոշակի արդարացումներ փնտրելու տարբերակ է դժվար է ասել սակայն կարծեք թե հստակ է մի բան որ հենց այդ ակնարկն ու շեշտադրումը Հովիկ Աբրահամյանի վարչապետության մոտ 2.5 տարիների ընթացքում թերևս ամենահամարժեքն ու իրատեսականն է մեծ հաշվով աշտոնանք է եղել հայաստանի իշխող համակարգը parzapes parsche te inch hamakarkhe galis dran pokharinelu aravel yevs vor dra hamar oktagortsvelu e tapalvats kam plusvogh hamakarki noi shinanuty e estvorum arten mi khani ankam oktagortsvats Ռեժիստալով վարչապետի աշտոնին Հովիկ Աբրաամյանը շեշտացրեց, որ դրանում զգալի դերակատարում ունի աշխարհակահայական համատեքստը։ Իհարկե Հովիկ Աբրաամյանը չհամարցակվեց շեշտադրել թե անզամբ ինքն այդ կոնտեքստում ինչ դիկորոշում է ունեցել եւ ինչի համար է պատասխանատվության ենթարկվում pastoren իր աշտոնանկությամբ։ Բանն այն է որ նույն յելույթում Աբราհամյանը այսպես ասաց լոգում էր թե եվրասական տնտեսական միության եւ թեմիացիալ դանքերի միջև խոսելով երկու ուղությամբ էլ իր գնահատմամբ կարեվոր կայլեր կտարած լինելու մասի Սակայն Արամ Սովիկյանի Խոստովանությանը ակնհայտ է, որ Հայաստանում ներքաղաքական, առավել եւս ներիշխանական կարևոր անցուդարձեր նայելովս տեղի են ունենում գերազանցապես աշխարհակայական զարգացումների ազդեցության համատեքստում, ու հենց դրա մասին է վկայում եւ այն, որ նոր վարչապետի հավանական ճակնաճուն գալիս է Ռուսաստանից, թե եւ իհարկե այնտեղ է մեկնել Հայաստանից 2012 թվականին, թողնելով Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Կարեն Ղարաբեյանն այս իմաստով որպես ֆիգուր որպես դերակատար հանդիսանում է յուրօրինակ աշխարհակահայական միքս նայր ոչային մշակութային բովանդակության մեջ արևմտյան է իսկ զուտ ֆունկցիոնալ պատկանելության առումով ռուսական կամ եվրասիական Սա ցույց է տալիս, ոսելը արևմտա-ռուսական որոշակի փողզիջման մասին, լուր կամ գույց ավելի ուղիղ իմաստով պայմանավորված, թե պարզապես ունի խորհրդանշական իմաստ։ Այդ կոնտեքստում ավելորդ չէ նկատել, որ Հայաստանն վարչապետի աշտոնանկության մասին հայտարարում է Մոսկվայում ՄԵԱՀԿ Մինսկի խմբի Համանախագահների խորհրդակցությանը զուգահեռ, թեև հայտարարված է, որ այդ խորհրդակցությունը քննարկվում են Ղարաբաղյան խնդրի հետ կապված հրատաթարցեր, սակայն ավելի հավանական է, որ այդ առումով հրատապ դիտվի օրինակ Հայաստանում այսօր տեղի ունեցած վարչապետի հրաժարականի հարցը իշխանության խնդիրը, կան բուն կարքավարման հետ կապված որևէ դետալ կամ տարբերակ։ Աᱨավել ևս, որի վերջով ցանկացած դետալ կամ տարբերակ անգելու է իշխանությունը Հայաստանում եւ Ադրբեջանում։ Եվ այս իմաստով առավել քան համադրելի են դառնում Երևանյան գործընթացներն ու մոսկովյան խորհրդակցությունը։ Այդ երկու զուգահեռների կոնտեքստում ակնհայտորեն ուրվագծվում է Հայաստանի խորհրդայինական ընտրությունների համայնապատկերը կամ ավելի շուտ դրա վերաբերյալ քննարկումները։ Վարչապետի փոփոխությունը եւ Կարեն Ղարաբեթյանի նշանակումը անկասկած այդ համայնապատկերի շտրիխներից մեկն է ընդհանමը, որը դեռևս պետք է ամբողջանա եւ ոչ միայն նոր կառավարության կազմով։ Խնդիրն իհարկե լայն է եւ ակնհայտ է, որ բերելու է վերադասավորումների նաեւ ամբողջ իշխանական կուսակցությունում։ Տեղի ունեցողն անկասկած լոբ կառավարության կազմի փոփոխություն չէ։ Տեղի ունենում իշխանության դրամաբանություն փոփոխություն, ինչի մասին էլ ծտեյության ազդարարում էր Հովիկ Աբրահամյանը՝ տագնա փնջեցնելով այն հատվ որի այսպես ասած հույսն ու ապավեններ ինքը, եւ ոռնել իր հույսն ու ապավեններ։ Հավիգաբրամյաննակ նարկում էր, որ հերացողը միայն ինքը չէ, այսինքն՝ միայն իրեն չէ, որ հերացնում են, իսկ այդ հատվածը олиգարխիկ եւ թղային մականունավոր հեղինակությունների շրջանակի զգալի հատվածն է ոչ ամբողջ սակայն զգալի հատվածը որը իշխանության համար բերը դարձել եւ ըստ այդմ կառավարության փոփոխությունն այդ գործընթացի վերջը չէ եւ ստատուս quo-ի փոփոխությունն նախսապելի օրեն շարունակվում է հանրապետական կուսակցության ներսում այսինքն խնդիրների արմատու առաջիկա ներիշխանական գլխավոր ճակատամարտի վայրը դառնում է հանրապետական կուսակցությունը ոստի առաջիկա ներիշխանական գլխավոր ճակատամարտի վայրը դառնում է հանրապետական օսակցությունը Հասիվթը հնարավոր լինի վիճարկել, որ այն, ինչ փոփոխության տեսքով կատարվելու է իշխանական համակարգում, կառավարության եւ այլ մի շարք սпасվող կադրային վերադասավորումների տեսքով ունի ընդհանրապես նախընտրական նշանակություն։ Այստեղ խոսքն նանկասկաց լոկ կարոսչական նշանակության մասին չէ։ Դա իհարկե կա։ Սակայն դրա գերակշռությունը կլինի չափազանց բարձունակ բացատրություն։ Իշխանությունն նանկասկաց շատ ավելի adekvat է հաշանալու համար, որ նման խարոշական ակցիաներ նայלבս չունեն նշանակություն եւ հանրության վրա ազդեցություն կարող են թողնել ոչ թե մարդկանց, այլ իրավիճակի փոփոխությունները։ Թե դե իրավիճակի ինչ փոփոխություններ կցանագրի կառավարության Ա, հերթական այս նոր փոփոխությունը կտեսնենք շատ մտահոգայում քանի որ ընտրությանը մնացել է կես տարուց մի փոքր ավել ժամանակահատված եւ իշխանությունը պետք է հասցնի մինչ այդ մի քանի սմատուցել հասարակության ճափազանց դժգոհ դրամադրվածությունը մի փոքր մեղմելու եւ նախընտրական այլ աշխատանքի հող պատրաստելու համար Կառավարության փոփոխությունն անկասկած իր ազդեցությունն է թողելու նաև ներիշխանական ուժերի հարաբերակցության, դասավորության վրա։ Այստեղ արդեն տեղի ունեցող գործընթացների ռազմավարության աստիճանը մի փոքր կամ ցույց է զգալիորեն ավելի բարձր է, եւ ամենահետաքրքրական հարցերից մեկը, որ առաջանում է, այն է թե Կարեն Կարապետյան ի՞նչ պայմանով է ստանձնում նոր կառավարությունը։ Ադրբեսով Կարեն Կարապետյանը եկել է ընդհանմեն անցնող մի քանի ամիսը վարչապետություն անելու համար, թե ներկայիս ծանր վիճակում կառավարության ղեկը ստանձնելու պայմանավորվածությունների փաթեթը ներառում է նաև խորհրդարանի ընդդrunները եւ Կարեն Կարապետյանի նշանակալի ներկայացվածությունը հանրապետական ցոցակու։ Ռուսկը բնականաբար առաջին 3 տեղերից 1-ի մասին է։ Կարեն Կարապետյանը կհայտնվի 3 տեղերից 1-ում կամ հենց առաջինում, կգլխավորի հանրապետական կուսակցության ցուցակը եւ կլինի նաեւ Խորհրդային ընտրությունից հետո վարչապետի տնածու եւ վարչապետ։ Որովհետեւ մի բան է, երբ Կարապետյանը գալիս է որպես նախնդրական վարչապետ, մեկ այլ բան, երբ նա գալիս է արդեն հետ ընտրական իշխանական հերանակարներով բայց այստեղ էլ իհարկե բաց հարցը 2018-ը երբ լրանում է Սերսարքսյանի նախագահական պաշտոնավարման ժամկետը նա հայտարարել է որ միայն 2017 թվականի ընտրության արձակուն կորոշվի կամ կհստակեցվի իր հետագա քաղաքական գործունեության հարցը ըստ այդեմ հարցը առաջանում Կարեն Կարապետյանի հետ պայմանավորվածությունների փաթեթում 2017-ից բացի 2018-ի հարցն էլ քննարկված է թե ոչ դիտարկվում է տարբերակ, երբ Սերսարքսյանը որոշում է շարունակել որպես վարչապետ։ Իսկ այդտիսի որոշման հավանականության տեղ Սերսարքսյանը թողել է Արնվազան մինչ այսօր սակայն այդ հարցերից ավելի վեր թերևս արկա է մեկ այլ հարց իսկ արդյոք Կարեն Կարապետյանը պայմանավորվածությունները ձեռք բերել քննարկումներ է ունեցել Սերսարքսյանի հետ թե նա հարաբերվում է անմիջապես Մոսկվայի հետ որտեղից փաստորեն վերադարձել է եւ ուր հերացել էր Երվանի քաղաքապետի աշտոնից կարեն կարապետյանը բավական բարձր պաշտոն է զբաղեցրել գազպրոմի համագարկքում դա գործնականում ռուսաստանի իշխանական համագարկի կարևորագույն բևեռներից մեկն է ոչ թե միայն զուտ կոմերցիոն հսկա Հետևաբար, պետք է ընդհանրել, որ այնտեղ պետահական չեն հայտնվում։ Այնը Հայաստանի ᱢայրաքաղաքի քաղաքապետի աշտոնից եւ առավել եւս պետահական չեն հեռանում Հայաստանի վարչապետի աշտոնը զբաղեցնելու համար։ Հետևաբար, արկա է հարցը։ Ռուսաստանի իշխանական այդ կարևորագույն տնտեսակ քաղաքական Բևերը, Կարեն Կարապետյանին բաց է թողել դեպի Հայաստան, թե գործուղել է Իսկ մնացալ պայմանավորվածություններն արդեն քննարկվել կամ կայացվել են Մոսկվայի ու Սերսարսկյանի միջև, իսկ Կարեն Караเปτιαնը պարզապես իրականացնում է այդ ամբողջական համագարկի բareխիղջ եւ պետք է իհար դարձնել կոմպետենտ բարձր որակավորում ունեցող ֆունկցիաների պատկանությունը, որի առաջին կետը հայ-ռուս գազարտի գլխավոր տնօրենի պաշտոնն էր։ Այդ հարցերի պատասխաններն են կարևոր ներկայիս փոփոխությունների խորքային դրամավանությունը հնարավորինս մոդենալո մերցենալո ըստ այդ այդ փորձությունների արդյունավետության ուղությունները եւ նաեւ դրանով հանդերձ արցunki կամ արցունքների գլխավոր առանցքային շարուներին հնարավորինս ճշգրիտ նկատելու համար